Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում իրականացված քնչական եւ դատավորական այլ մեծածավալ գործողությունների արդյունքում պարզվել են, որ 2016 թվականից Իրանի Իսլամական Հանրապետության, Կանադայի, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության մի շարք քաղաքացիների հանցավոր համաձայնությամբ Հայաստանի Հանրապետության տարածքում հիմնվել եւ գործել է ձեռնարկատիրական գործնեությամբ քողարկված ՎՈԴԱ անվանումով ֆինանսական բուրգը։ Կազմակերպած հանցավոր խմբի բարձրագույն աստիճանակարգում գտնվող անդամների կողմից պլանավորվել և իրականացվել են շուրջ 10 միլիոն ԱՄՆ դոլարի գույքային միջոցների ներգրավում, որի հիմնական մասը կոնվերտացվել և ուղարկվել է արտերկիր։ Հանցավոր խմբի անդամները նոր գույքային միջոցներ ներգրավելու նպատակով Հայաստանի Հանրապետության հազարավոր քաղաքացիների փուլային դասընթացների պատրվակով Նեյրոլինգվիստիկ ծրագրավորմանը բնորոշ նյութերի գործածմամբ ենթարկել են տեղեկատվական մշակման, դրդելով վերջիներից հաշվառվել voda.net և voda.net.io ցանցային հարթակներում կատարելով 450 ԱՄՆ դոլարից մինչև 21,000 ԱՄՆ դոլար գումարի չափով հյուրանոցային փաթեթների թվացյալ ամրագրումներ, որից հետո հնարավոր բոլոր եղանակներով խոչընդոտել են այդ միջոցները արդյունավետ շահագործելու հնարավորությանը։ 2018 թվականի հունիսի 20-ից 22-ին ընկած ժամանակահատվածում Իրանի Իսլամական Հանրապետության իրավապահ մարմինների կողմից իրականացված քրեական հետապնդումների շնորհիվ ՎՈԴԱ ընկերության գործունեությունը կասեցվել, իսկ նրա անվան ներքո գործող voda.net և voda.net.io կայքերի գործունեությունը դադարեցվել է, որից հետո հանցավոր խմբավորման մի քանի անդամներ վերակազմավորվել և Կանադայում հաշվառել են Onyxium անվան ընկերությունը, համացանցում գործարկելով համանուն onyxium.com կայքը, շարունակելով ֆինանսական բուրգի նոր անդամների և միջոցների համալրումը։ Բավարար ապացույցների հիման վրա միջևորս մեղադրանք է առաջադրվել ՎՈԴԱ և Onyxium անվան ներքո գործող ֆինանսական բուրգի մասը ստեղծող և համակարգող 11 անդամների։ Հավանական քրեական պատասխանատվությունից, ինչպես նաև նյութական վնասներ կրելուց խուսափելու անհրաժեշտության պայմանավորված քնչական կոմիտեն հորդորում է ձեռնպա մնալ ֆինանսական բուրգի հանցավոր խմբի անդամներին որևէ աջակցություն ցուցաբերելուց և բիզնես գործունեություն իրականացնելու նպատակով գույքային միջոցներ ներդնելուց։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։